Որի վեճ, ես Փաշինյանի գործունեությունը ինչպես եք գնահատում։ Ինձ հետաքրքիր։ Ո՞նց աշխատեց այդ 8 տարվա ընթացքում։ Էշիպես։ Ինչի՞ց եք այդքան նեղսրտած։ Ամեն ինչից։ Դե որ ասես խաղում ենք ջղանացած, մի քիչ ուրիշ ոչ մի բան չկա։ Օրինակ ինչ կուզեիք լիներ, որ չկա։ Մեր հայրենիքը համը հոտը։ Հայրենիք պահող, հայրենիքի համար մտածող մարդ, ժողովրդի համար մտածող մարդ, ոչ թե խաբեբաներ։ Ինչի՞ թոշակներ բարձրացրել են։ Պահ, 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 մի հատ խանութը գնել նայել տես ինչքան է բարձրացրել։ Ինչ թոշակ է բարձրացրել։ Բարձրացրել է։ Տալիս ընտրակաշառք, դա ընտրակաշառք է։ 10 ռուբլի փող ա տվել։ Թոշակ է բարձրացրել։ 10 ռուբլի փող ա տվել, 100 հազարով թանկացրել։ Հետո էլ ասում է, ես կաշառք չեմ բաժանում, բա որ կաշառք չես բաժանում, այդ 10 հազար դրամ ինչի համար ես տվել։ Ինձ պետք չի։ Հոյակապ, բա 10 հազար ավելացան, 50 հազար խանութում ցանկացրավ։ Նասեք։ Ես 73 հազար մի հատ փող, սա մի 55 տարվա աշխատանքային ստաժ ունեմ։ Ինչի սա պետք նրան տված 10 հազարը։ Թո տանի տա իրան մորը, ինչ ազգա իրան մերը։ Թուրքա չէ։ Թուրքը հայի համար ինչ պիտի անի։ Դրա համար Ղարաբաղը տվավ, Մեղրին տվավ, Մեղրու միջանցքը տվավ։ Լրիվ տալիս է, ինչ ուզում է տալիս է։ Կնոջն էլ ա տվել, կինն էլ հետը չի ապրում։ Ինչպիսի ղեկավար էր։ Ինչպես կհիշվի։ Որպես խաբեբա։ Մի բան ասում, ուրիշ բան կատարում։ Որպես խաբեբա, ուրիշ ոչ մի բան։ Զարեք իրան էլ ասեք, ես ոչ մի բան վախենալ, ոչ մի բան չունեմ։ Ինչ որ կա իրականում ես եմ ասում։ Ասում է խաղաղություն են բերել, կրակոցներ չկան։ Գալաս արել։ Հարց է խաղաղություն կլինի թե չի լինի։ Բայց ո՞նց է իմանում, որ ինքը որ չի ընտրվում, բայց պատերազմ անում։ Էս ով ասել, որ մի մարդու համար մենակ ես կարեմ, ես որ չընտրվեմ, պատերազմ։ Ով է ասել այդպիսի բան։ Ինչի համար է ասում։ Բայց Ուրեմն ինքը պայմանավորվածություն ունի Թուրք Ալիևի հետ եւ Էրդողանի հետ, որ ասում է սեպտեմբերի պատերազմ անում, ես չընտրվեմ։ Էս է դրա արածը։ Ես համար ասեց մի խոսել ջղանանում եմ, ես անասուն եմ լսելով։ Հայրենիք ազատագրած մարդ եմ եղել, 90-ական թվականի պատերազմ ասես, ես եմ վիրավոր։ Մենք հայրենիք ենք ազատագրել, ինքը ծախել է թուրքերին։ Այո։ Դուք Շուշի եղած կաք։ Մի անգամ։ Այն եկեղեցին ինչի համար ա տվել թուրքերին։ Թուրքում այն եկեղեցին մեջ չի դասարկում։ Մեր այն ես նրա պատի ներսով եմ չէ գմբեթը բարձրացել եմ։ Այ այդ ձևի շինությունը բա կտան թուրքին, հետո ասում է Ղարաբաղը եթե ես չտայի Հայաստանը պատերազմ էր լինելու։ Կոնստանտին Զասուրին ասել, որ ես 5 միլիարդ դոլարը Ղարաբաղը ծախել եմ։ Ես չեմ ասում։ Ռուսական այլ Կոնստանտին դեպ Ռուսաստանի դեպուտատ։ Այն ճանապարհը որ գցել է Հաքարու կետով որ գցել է մոստը սարքել Ղարաբաղցիներին հանել։ Հետո ճանապարհը փակել 25 կիլոմետր երկարությամբ Գորիս շրջանի Կորձոր գյուղի տարածքը լրիվ տվել թուրքերին։ Դրա մասին խի չի մտածում։ Խի չի գնում ասի, բա այս տարածքը մերն է, ամբողջ շրջան էր պահում։ Հիմա այդ տարածքը թուրքի ձեռին է։ 8 միլիարդ դոլար է վերցրել։ Որտեղ է ծախսել, ինչ է արել։ Իմ ծորն են այս պարտքերը, վարկերը փակել, ինչի համար։ Տեսամ հայրենիքն ահա զորացրել, ինչ է տվել ինձ, ոչ մի բան։ Իրանք են մենակ լափել։ Այս տենց կարեմ ասին։ Մենակ ես չեմ Քսնվող անգրագետ ոչ պիտանի մարդ ա եղել։ Պրոստը այդ ժամանակաշրջանը, որ ժողովուրդը հոգնած էին Սերժի կառավարությունից, այդ ժամանակ ով որ դուրս գար, բան էր, դե դառնում է երկրի ղեկավար։ Մեր ժողովուրդը լավ խաբվել, ուրիշ ոչ մի բան։ Ոչ չի։ Ահավոր ձևի խաբվել։ Եթե ինքը մի քիչ կիրթ լինի, մի քիչ գրականություն ունի, այն փողոցային արտահայտությունները, այն իրեն շրջապատող ԿՊԱ-ականներին չի հավաքի գլուխը։ Մեր ժողովուրդը մի հատ սենց բան ունեն, էլի, գլուխգովան ունեն։ Գլուխ են գովում որսից հետո, գլուխ են գովում պատերազմից հետո, մեկ էլ խոստանում են ընտրություններից առաջ։ Այսքան եկան, բոլորը դեպուտատ եք դառնում, սենց եկան, էնպես եկան, խաբեցին գնացին, բա նորից հետո մի հատ եկեք, էլի։ Երկիրի ղեկավար ես, բա մարդ ես գցում ավտոյի տակ, հղի կնոջ, առանց կայնելու փախնում, ինչ որ մի տղա ուզել է իրեն խփի, այդ անանայն բանա։ Հա։ Որտեղ գնացել է, որտեղ եկել է, ազգային ժողովի նախագահ թքում է։ Կեղտոտ է։ Ոչ թե Հայաստանը լսել ես դու։ Փաշինյանը ղեկավարում է Ալիևը։ Ինչ ասում է, թուրքերը ինչ ասում են, ինքը շան նման է ձեռքերը բարձրացրել ենթարկում է։ Աշխարհում ոչ մի ղեկավար այս ձևի հիմարություն չեն, որ իր երկրի պետության քարտեզը կպցել դոշից էս մեծ էս գնա։ Ինչ է դա ցույց տալիս, ինչ է ասում։ Որ խելք ունեն այդ բանը չէր անել։ Ահա, սիրում է, շատ ասում, տեսում ոնց է սիրում։ Դե շատ ենք տեսնում ոնց է սիրում։ Ոնց որ շունը մահակին։ Շունը հետին է սիրում, լեցին է ժողովուրդը։ Այդ Հայաստանի քարտեզ տալիս է երեխաները, երեխաները տանում են գցում զիբիլի վեդրա։ Գնում ես Երևան զիբիլի վեդրե կլրի Հայաստանի քարտեզն է։ Վայ, վայ։ Չեմ մնում։ Հազար ափսոս մեր ազգին, հերոս ժողովուրդ։ Միլիոն ափսոս։ Բա չէ՞ որ նորից մենք հայրենիք ենք ազատ, մենք զոհեր ենք զոհել, հայրենիքի հերոսներ ենք եղել։ Այսօր այս դպրոցի մեր բանա եւ հայրենական պատերազմի 41-45 պատերազմի հայրենական բանա հերոսներն նկարներն են հանել եւ մեր ներկա սերունդի հերոսների նկարներն են հանել։ Այ անասուն ապուշ ասա, հարկածուն բան չի, հերոս չի, հերոսը այն մարդն է, որ հայրենիքը պաշտպանում, կռվում է, հայրենիքը ազատագրում, հերոսը նա է, ոչ թե հարկ տվողն է հերոս։ Այս է դրա արածը։ Մի բան չկա, որ ասեմ լավ բան ա արել։ Ոչ մի բան չկա։ Մեր ազգը խելամիտ ազգ է, աշխարհին մեր հայ ազգը ինչ որ զարգացման իմպուլս է տվել։ Այդ մեր արմատները չմոռանան, կարևորը էդ է։ Վերածնունդը միջնադարում էր 15-16-րդ դար Հայաստան, 5-րդ դար ոսկեդարեր, մեր Մեսրոպ Մաշտոցը, մեր պատմությունը որ մոռանում ենք, մենք արմատներից ենք կտրում, կարևորը էդ է։ Դե ասում են պետք է Արարատը մոռանանք։ Դե մեր հոգն է, ոնց մոռանանք։ Թող ինքը սասկի ամեն ինչը մոռանա, պրծնի գնա։ Որ մեր ոչ թե մենք մոռանանք, մենք մոռանալ։ Մենակ հաջորդ սերունդը չմոռանա, կարևորը էդ է։ Մասիս արա, ոնց որ մեր հոգու մեջ է, մեր արյունի մեջ է, մեր ծնողները Ասեք լեռներ, խոսեք լեռներ, եւ Մասիսը առաջ մերն էր։ Այդ ձևի չի եղել։ Դե չեն իմանում Հովհաննես։ Առաջի դասարան չէ՞ մեզ սովորացրել։ Որ ինքը թուրքապած ակա, թուրք է ինքը, բառից բուն իմաստով թուրք է, եւ ամբողջ իր ընտանիքը, եւ մենակ ինքը չի, իր ամբողջ շրջապատն են թուրքերը։ Անունները չեմ ասում, որ դուք լավ եք իմանում, որ շրջապատում իրանք են բոլոր թուրքեր են։ Սենց մի հայկական ասացվածք ասում է, շան հես ընկերություն արա, մահակը ձեռից մի գցիր։ Նույնն է, թուրքը այդպես ընկերություն անից, բայց դու ինքան պետք է հզոր ես, որ թուրքը քեզ չսպանի։ Թուրքը այն թուրքն է, որ սենց գնում է, ասում է, «Թող ես առաջ, բայց որ բան կամ հետևից, որ հետևից հային խփի»։ Թուրքը այդ մարդն է։ Ես մի պատմությունից մի բան ասեմ, ուրեմն առաջ մեր, մի 100 տարի, 200 տարի, 500 տարի վերջ չի, ինչքան ժամանակ թուրքերը եկել հավաքել։ Մեր գյուղերը մի մասում, ասենք, թուրքեր են ապրում, մի մասում էլ վերջ, մի կողմն էլ հայերը, չէ։ Թուրքը թուրքին սասկացնում էր, դիտավորություն, մի հատ լակոսի սասկացնում էր, գցում հայերի վրա, այսօր կռիվը սկսում, հայ-թուրքական կռիվը սկսում։ Թուրքը այս մարդն է։ Թուրքին վստահել չի կարելի, ոչ մի դեպքում։ Մազաչափ անգամ վստահել չի կարելի։ Թուրքը մնա որպես թուրք։ Ընտրություններին մասնակցելու եք։ Այո, մասնակցելու եմ։ Կյանքում չեմ մասնակցել, բայց մասնակցելու եմ։ Շեշտում չէ խաղարա։ Երեխաների համար։ Մեր հայրենիքը ինչ է։ Մեր ապագայի, մեր երեխաների համար մենք ինչ էլի ապրել ենք, ինչ որ բան տեսել ենք, իմանում ենք ով է, ով ինչ է։ Հարցը դրանում չէ, մեր ապագան լինի, մեր երեխաների համար մի հատ ապագա լինի, իմանանք թե հետագայում ինչ կլինի, ինչ կլինի, լավ մեր ազգի համար, ուրիշ ոչ մի բան։ Հայրենասեր մարդ ա պետք, ուրիշ ոչ մի բան։ Հայրենիք պահող մարդ, ոչ թե ծախող, դավաճանող։ Թե եթե հայրենիքը լավ լինի, սոցիալականն էլ լավ կլինի։ Կռվելու եմ, հետ դուք եք մեղավոր լինելու, հա։